Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն առանց դաշրույց է ունեցել Վրաստանի ժամանած գործընկեր Իրակլի Չիկովանիի հետ, որին հաջորդել է պատվիրակությունների ընդլայնված կազմով հանդիպումը։ Հանդիպմանը քննարկվել են Պաշտպանության բնագավառում Հայաստան-Վրաստան համագործակցությանը և տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցեր։ Կողմերը միմյանց ներկայացրել են նաև երկու երկրների զինված ուժերում ընթացող բարեփոխումների վերաբերյալ մանրամասներ։ Հանդիպման ավարտին ստորագրվել է Հայաստանի և Վրաստանի Պաշտպանության նախարարությունների միջև 2024 թվականի համագործակցության պլանը։ Հայաստանը պատրաստ է շարունակել Ադրբեջանի հետ սահմանազատման գործընթացը և սեղմ ժամկետում ստորագրել խաղաղության պայմանագիր։ BRICS-ի 10-րդ խորհրդարանական համաժողովի ժամանակ հայտարարել է ազգային ժողովի փոխխոսնակ Ռուբեն Ռուբինյանը։ Նա նշել է, որ արդեն սահմանազատվել է հայ-ադրբեջանական սահմանի մոտ 12 կիլոմետր հատվածը և երկու կողմերի սահմանապահ ծառայությունները տեղակայվել են սահմանի համապատասխան հատվածներում։ Հայաստանը միջազգայնորեն ճանաչված իր տարածքից դուրս հավակնություններ չունի և պատրաստ է կառուցողական և ինտենսիվ աշխատանք տանել սահմանազատման գործընթացը շարունակելու և կարճ ժամանակում խաղաղության պայմանագիր կնքելու ու ստորագրելու ուղղությամբ, հայտարարել է նա։ Հայաստանի սուվերեն տարածքին վերաբերող հայցերը Հայաստանի սուվերեն իրավունքի շրջանակում են, եթե Հայաստանն այդտեղ որոշումներ չկայացնի, դրանք չեն կարող տեղի ունենալ։ Խորհրդարանում լրագրողների հետ ճեպազրույցում այս մասին հայտարարել է ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը։ Արձագանքելով հարցին, թե խաղաղության պայմանագրի և ենթակառուցվածքների ապաշրջափակման հարցում Հայաստանի դերը կշիռը բավարար են որոշումներ կայացնելու համար։ Հայաստանն ունի քաղաքական կշիռ, որովհետև ինքնիշխան և սուվերեն երկիր է, ունի ֆիզիկական սահմաններ, որոնցով պիտի անցնեն այդ ապաշրջափակված տրանսպորտային ուղությունները։ Եթե Հայաստանը չունենա կամք, ապա դա տեղի չի ունենա։ Եթե ունենա կամք, ապա տեղի կունենա։ Չեմ կարծում, թե Հայաստանի հետ ուժի լեզվով խոսելը լավ միտք է, հավելել է Պաշտոնյան։ Ամերիկայի Միացյալ Նահանգները պետք է աջակցի Հայաստանի ինքնիշխանությանը և պաշտպանությանը, հայտարարել է ԱՄՆ կոնգրեսական Ֆրենկ Փալոնը, անդրադառնալով Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների և ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի միջև Վաշինգտոնում հուլիսի 10-ին անցկացված հանդիպմանը։ Ուրախ եմ, որ պետքարտուղար Էնթոնի Բլինքենն աշխատում է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման ուղղությամբ, սակայն այդ խոսակցություններն անիմաստ են, քանի դեռ իրական հետևանքներ չեն եղել Ադրբեջանի շարունակվող ագրեսիայի և մարդու իրավունքների կրկնվող խախտումների համար։ ԱՄՆ պետքարտուղարությունը պետք է աջակցի Հայաստանի ինքնիշխանությանն ու պաշտպանությանը, X-ում գրել է Փալոնը։ Բաքվի դատարանը Արցախում մոլորված ու ադրբեջանցիների կողմից առևանգված Ռաշիդ Բեգլարյանին դատապարտել է 15 տարվա ազատազրկման։ Բեգլարյանը 2020 թվականի պատերազմի հետևանքով տեղահանվել էր Շուշի քաղաքից և Շուշիի շրջանի Հինշեն գյուղում էր բնակվում։ Բաքուն Ռաշիդ Բեգլարյանին մեղադրում է 1990-ականներին գերիների խոշտանգելու, անօրինական զինված խմբավորումների անդամակցելու համար։ Ադրբեջանի պետական անվտանգության ծառայությունը պնդում է, թե նա ցուցմունքներ է տվել Խոջալույից դուրս եկած և սպանված հարյուրավոր խաղաղ բնակիչների մասին։ Այս մեղադրանքով Բաքուն 15 տարվա ազատազրկման է դատապարտել նաև Վագիվ Խաչատրյանին։ Աշտարակում ընթացքի մեջ են բժշկական կենտրոնի վերակառուցման աշխատանքները։ Կառուցվում է նաև քաղաքով անցնող մայրուղի։ Ծրագրի իրականացման նպատակով կառավարությունը 1 միլիարդ 289 միլիոն դրամ է հատկացրել։ Փաշինյանն այսօր ցանոթացել է իրականացվող շինաշխատանքներին, որոնք նախատեսվում է ավարտին հասցնել 2025 թվականին։ Արագածոտնի Սասունիք համայնքում էլ Փաշինյանը ցանոթացել է միջնակարգ դպրոցի շինաշխատանքներին, որը կառուցվում է Ասիական զարգացման բանկի սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագրով և Հայաստանի կառավարության համաֆինանսավորմամբ։ Ըստ Հայաստանի վարչապետի, ծրագրի ընդհանուր արժեքը 2 միլիարդ 350 միլիոն դրամ է։ Դպրոցը նախատեսված է 432 աշակերտի համար։ Շին աշխատանքները կավարտվեն 2025 թվականին։ Սյունիքում զորացրված ինծառայողների տեղափոխող ավտոմեքենայի վթարի զոհ դարձած 20-ամյա Արմեն Մամյանը Իջևան քաղաքից էր։ Արմենն ընտանիքի միակ տղան էր, քույր ունի։ Նա ծառայում էր Սյունիքի մարզում, զորացրվելուց հետո տուն էր վերադառնում։ Նշենք, որ Սյունիքի Գորայիկ բնակավայրի հատվածում զորացրված ինծառայողներին տեղափոխող մեքենան զորն է գլորվել, ինչի հետևանքով մեքենայի վարորդը և մեկ զորացրված ինծառայող զոհվել են։ 5 հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել Բուժհաստատություն։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովը բանաձև է ընդունել Ուկրաինայի միջուկային օբյեկտների, այդ թվում Զապորոժիեի ատոմակայանի տեխնիկական ու ֆիզիկական անվտանգության մասին։ Փաստաթղթին կողմը քվեարկել 99 երկիր, 9 պատվիրակություն դեմ է հանդես եկել, 60-ը ձեռնպահ մնացել։ Հայաստանը ձեռնպահ քվեարկած երկրների թվում է, հարևան երկրների ձեռնպահ է մնացել նաև Իրանը։ Ադրբեջանը չի մասնակցել քվեարկությանը, Թուրքիան և Վրաստանը կողմ են քվեարկել։ Բանաձևը Ռուսաստանից պահանջում է դադարեցնել Ուկրաինայի դեմ ագրեսիան և անվերապահորեն դուրս բերել իր բոլոր
զինված ուժերն այս երկրի տարածքից միջազգայնորեն ճանաչված սահմաններով։ Փաստաթղթում առանձին պահանջ կա, որպեսզի Ռուսաստանի Դաշնությունը շտաբ դուրս բերի իր զինվորականներին եւ այլ չարտոնված անձնակազմին Զապորոժիեի ատոմակայանից եւ անմիջապես վերադարձնի ԿԱՆ-ը Ուկրաինայի ամբողջական վերահսկողությանը։ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանն արդեն իսկ մեծ վնաս է հասցրել Եվրոպական միության իր երկրի նախագահության առաջին 12 օրվա ընթացքում։ Նման հայտարարությամբ է հանդես եկել Գերմանիայի արտաքին գործերի նախարարությունը։ Պատասխանելով հարցին, ինչպես է Բեռլինն արձագանքում Օրբանի վերջին դիվանագիտական այցերին, այդ թվում Չինաստանում եւ Ռուսաստանում, Գերմանիայի ԱԳՆ խոսնակն ասել է. «Ընդամենը 12 օր է անցել, բայց այդ այցերն արդեն մեծ վնաս են հասցրել»։ Եվրամիության խորհրդում նախագահությունը հուլիսի 1-ից անցել է Հունգարիային։ Հուլիսի 2-ին Օրբանը խաղաղապահ առաքելու նախ այցելել է Կիև, ապա Մոսկվա, հետո Պեկին։ Բրյուսելից հայտարարել են, որ Օրբանը Եվրամիության անունից բանակցություններ անցկացնելու լիազորություններ չունի։